Վոդիսևսի արկածները Մերյալների երկրում Հավերժ աղմկող ծովը անխոնջ կերպով ալեկոծում էր իր ջրերը։ Եվ նրա անհանգիստ տարածության վերջը չէր երևում։ Սակայն հույն ծովագնացները բազմիցս էին կտրել անցել ամայի ծովը մի ծայրից մյուսը։ Ահա թե ինչ են պատմում նրանք։ Երկիրը բոլորակ մի կղզի է, համաշխարային օվկիանոսի ջրերի վրա հենված վիթխարի մի վահան։ Ծովը լայնակի կտրում անցնում է երկրի վահանը, արևելքից արևմուտք։ Բաց ծովում, երբ նավի առագաստների մեջ աղմկում է մոլեգին Էվրոսը, արևելյան քամի, խիզախ ծովագնացները կարող են նավարկելով հասնել մինչև երկրի ծայրը։ Այստեղ վերջանում են երկիրն ու ծովը։ Դրանից այն կողմ ոչինչ չկա։ Միայն հոսում է համաշխարային օվկիանոսը, իր արագահոս ջրերի օղակով շրջապատելով երկիրը։ Կենսատու Հելիոսը երբեք չի անցնում այստեղ, բնակելի աշխարի սահմաններից դուրս։ Այստեղ երբեք չեն վերջանում թախծալի աղջամուղջները։ Ծովագնացներից քչերն էին համարձակվում նավարկել մշուշապատ օվկիանոսով։ Նրանք հավատում էին, որ այնտեղ, անթափանց խավարի խորքում, գտնվում է անհայտ մի երկիր։ Սկսվում է մեռյալների խստաշունչ աստված Հադեսի և նրա կնոջ Պերսեֆոնի տիրույթները։ Թողնելով ծաղկուն երկիրը, այստեղ են հավաքվում մեռյալների հոգիները։ Հադեսի երկիր գնացածներից, մեռյալներից, և ոչ մեկը չէր վերադարձել այնտեղից։ Եվ կենթանի մարդը չի կարող թափանցել այդ երկիրը։ Սոսկ նշանավոր աստանդական Ոդիսևսը եղավ խավարի թագավորությունում և վերադարձավ։ Իթակիական նավը ավելի էր խորանում հավերժական աղջամուղջի շրջանը։ Ցածր ամպերը կախվել էին ծովի մռայլ հարթության վրա։ Նավի ետևում, սոսկ հորիզոնի վրա, երկինքը փոքրինչ լուսավոր էր։ Օրվա հեռավոր արտացոլքները ուղեկցում էին նավորդների։ Թիավարներն ամբողջ ուժով թիավարում էին, սակայն նավը դանդաղ էր ընթանում։ Ոդիսևսը ինքն էր կառավարում ղեկը։ Հեռվում երևաց հարթ ափը։ Նրա վրա ձգվում էին ուռենիների թախծոտ մացառուտները։ Բայց ահա, ուռենու ցածրիկ մացառուտների ետևից երևացին սլացիկ սև բարդիները։ Ոդիսևսը պտտեց ղեկը։ Թիակների ևս մի քանի ճողփյուն և նավի ողնափայտի տակ ճրճրթաց առափնյա ավազը։ Իթակեցիները իջան ափ։ Նրանք ձգում էին իրենց ընդարմանած ոտքերը և ձեռքերը, և երկյուղացությամբ նայում էին շուրջը։ Նրանց դիմավորեց քար լռությունը։ Մշուշը գնալով ավելի դարձավ անթափանցելի։ Ոդիսևսը անվրդով ասաց. «Բարեկամներս, մինչև հիմա մենք կատարեցինք այն ամենը, ինչ պատվիրել էր Կիրկեն։ Մեր ետևում թողեցինք բնակելի երկրի ափերը և կտրեցինք անցանք մռայլ օվկիանոսը։ Մենք հասանք քիմերական տխուր երկիրը, որտեղ երբեք չի ծագում պայծառ Հելիոսը։ Արդեն վաղուց պետք է ցերեկ եղած լիներ, մինչդեռ մեզ տակավին շրջապատում է տխուր աղջամուղջը։ Պերսեֆոնի անպտուղ պուրակների մեջ մենք պետք է գտնենք այդ սև բարդիները։ Այստեղից արդեն մեր նպատակներից ոչ հեռու է։ Բարեկամներս, նավը դուրս բերեք ափ և սպասեք ինձ այստեղ։ Գնանք փնտրելու այն ժայռը, որի ստորոտում միախառնվում են մեռյալների գետերը, աղմկահոս Պիրիֆլեգետոնն ու արցունքի գետը, մռայլ Կոկիտոսը։ Հենց այնտեղ էլ գտնվում է Հադեսի թագավորություն տանող մուտքը։ Թող ձեզանից ամենաքաջերը
Պերիմեդևսը եւ Էվրիլոքսը ինձ հետևեն եւ բերեն զոհաբերության կենթանիներին։ Նրանց օգնության կարիքը կզգամ, որպեսզի մեռյալներին զոհ մատուցեմ։ Իթակեցիներն անաղմուկ ապ դուրս բերին իրենց նավը եւ երկչոտությամբ հավաքվեցին նավակողի մոտ։ Ոչ ոք սիրտ չեր անում մի քայլ անգամ հեռանալ նավից, սակայն Օդիսևսը չհապաղեց։ Վերցրեց նիզակը, փաթաթվեց թիկնոցով և ուղղվեց դեպի Սև Բարդիները։ Պերմիդևսն ու Էվրիլոքսը հետևեցին նրան։ Ճամփորդների ոտքերը խրվում էին տակավին երբեք մարդկային ոտք չդիպած ավազի մեջ։ Կենթանության ոչ մի շունչ չէր զգացվում։ Տերևները չէին շրշում, չէր լսվում վախեցած թռչունի կանչը կամ էլ փախչող գազանների ոտնաձայների խշշոցը։ Միայն արագահոս օվկիանոսն էր աղմկում նրանց ետևում։ Բարդիներից այն կողմ երևաց մռայլ մի հարթավայր։ Այնտեղ տեղ-տեղ պիսակներով սևին էին տալիս ցածր թփերը, իսկ հեռվում ամեն ինչ ձուլվում էր և թաղվում աղոտ մշուշում։ Անցնելով հարթավայրով, նրանք դուրս եկան փոքր, սակայն խոր մի գետակի ափ։ Կոկիտոսն էր, արցունքի գետը։ Ճամփորդները գնացին նրա ոլորապտույտ ափի երկայնքով։ Հեռվից գնալով ավելի ուժգին էր լսվում տարակա ջրվեժի խուլ աղմուկը։ Վերջապես նրանք տեսան սրածայր ժայռերի աղոտ զանգվածները։ Դրանց մոտերքում Կոկիտոսը խառնվում էր մի այլ մութ գետի, կազմելով բուրըն մի հոսանք։ Այստեղ ջուրը մռնչունով սլանում էր քարքարոտ սահանքների միջով, հետո անհետանում ժայռերի միջև, գահավիժելով անտեսանելի անդունդը։ Պերիմեդևսն ու Էվրիլոքսը սարսափով կանգնեցին։ Օդիսևսը մոտեցավ նեղ կիրճի բռնակին։ Ջրի ցառը ցայտերը ողողեցին նրան։ Օդիսևսը հազիվ հաս կարողացավ տարբերել ժայռերի ուրվագծերը։ Փրփրալի ջրվեժից այն կողմ երևաց մռայլ կիրճը։ Նրա ուղաձիգ պատերի միջև դեպի խավար էր տարածվել հարթ ամայի մի մարգագետի։ Սկզբում հերոսին թվաց, թե մարգագետինը ծածկված էր թարմ ձյունով։ Ուշադիր նայելուց հետո նա հասկացավ, որ դրանք երկարացողուն շուշանների նմանվող ծաղիկների թփուտներն են սպիտակին տալիս։ Օդիսևսը կռահեց, որ հասել է իր նպատակին։ Նրա առջև Հադեսի Ասփոդելոսյան մարգագետինն էր։ Այստեղ ձյունասպիտակ ասփոդելոսների մեջ պետք է որ թափառեն մեռյալների հոգիները։ Օդիսևսն այլևս չհապաղեց։ Հանեց սուրը և սկսեց ժայռի մոտ մի փոս փորել։ Շուտով մի կանգուն լայնությամբ և մի կանգուն երկարությամբ փոսը պատրաստ էր։ Օդիսևսն իր հետ բերել էր պղնձե 3 սափոր։ Առաջինից փոսի մեջ լցրեց մեղրի թանձր խառնուրդը, երկրորդից ծիրանագույն գինին, երրորդից ջուրը, և այդ բոլորի վրա գարու ալյուրց անեց։ Հեղումը կատարելուց հետո նա բարձրաձայն կանչեց մեռյալների։ Մահվան այդ թագավորության մեջ առաջին անգամ հնչեց կենթանի մարդու ձայնը։ Օդիսևսը խոստում արեց մեռյալներին, թե իրեն հաջողվի վերադառնալ տուն, կով կզոհաբերի իրենց, իսկ գուշակ Տիրեսիաս Թեբեացուն հոտի լավագույն խոյը։ Վախեցած ընկերներից Օդիսևսն ընդունեց խոյն ու ոչխարը և կենթանիներին տարավ փոսի մոտ։ Իսկ սուր թրով նա նախ կտրեց խոյի կոկորդը, հետո ոչխարի։ Տակ արյունը հորդեց խոր փոսը։ Այդ ժամանակ ժայռի ճեղքվածքներից, խլացնելով ջրվեժի շառաչը, բազմաձայն տնքոցներ և ճիչեր լսվեցին։ Փոթորկվող անդունդից դուրս թռավ թեթևասահ ստվերների ամբոխը։ Թարմ արյունով հրապուրված նրանք խռնվեցին փոսի շուրջը։ Օդիսևսը լուր բարձրացրեց պղնձակուր սուրը և փոսից հեռու քշեց ստվերներին։ Սրից վախենալով նրանք չէին հանդգնում մոտենալ և սոսկ
անդադրում, աղիողորմ ծղրտում էին, ինչպես թռչունների երամը։ Ոդիսևսը մոտ կանչեց իր ահաբեկված ընկերներին, նրանց հանձնեց ոչխարի և խոյի տակավին տաք մսեղիքը։ Պերիմեդևսն ու Էվրիլոքսը քերթեցին սպանված կենթանիների կաշին, կտրեցին չոր մացառների հաստ ճյուղերը, մեծ խարույկ վառեցին և այրեցին զոհերին։ Ամբողջ ժամանակ, քանի դեռ կրակը չէր հանգել, երկու ռազմիկներն էլ բարձրաձայն կոչ էին անում Հադեսի ահեղ աստծուն և Պերսեփոնե դիցուհուն, թեև նրանց ձայնը սոսկումից խրպոտել էր։ Հանկարծ խարույկը մարեց։ Ռազմիկները ճարպկորեն սրերով փոս փորեցին։ Մոխիրն ու սևացած այրված ոսկորները հավաքեցին, լցրեցին այնտեղ և փոսը ծածկեցին հողով։ «Բարեկամներս, վերադարձեք նավ», հրամայեց նրանց Ոդիսևսը։ Վերցնելով դատարկ սափորները, ռազմիկները արագ ճամփա ընկան։ Շուտով նրանց ֆիգուրաները կորան խավարում։ Ոդիսևսը մնաց մենակ։ Նրան շրջապատել էին մշուշապատ պատկերներ։ Նրանց մեջ նա աշխատում էր կռահել, թե որն է Տիրեսիաս Թեբեացու ոգին։ Հանկարծ ժայռի ետևից դանդաղ փոսին մոտեցավ մի ստվեր, և Ոդիսևսը ճանաչեց դժբախտ Էլպինորին։ Էլպինորի մարմինը գտնվում էր Կիրկեի տանը, թաղման կրակը դեռ չէր դիպել նրան, և նրա ստվերը թափառում էր Հադեսի դարպասների մոտ, չհանդգնելով թափանցել այնտեղ։ Խոր կարեկցանքով Ոդիսևսը գոչեց. «Շատ շուտ հայտնվեց իր Հադեսի թագավորությունում, բարեկամ, ավելի շուտ, քան մենք մեր արագընթաց նավով»։ Հերոսը հազիվ լսեց տխուր պատասխանը. «Օ բազմափարք Ոդիսևս, աղաչում եմ քեզ, հարազատների հանդեպ ունեցածդ սիրով եմ աղաչում. Երբ վերադառնաս Էակ կղզի, մտաբերիր այն ժամին և մի թողնիր. Մի թողնիր ինձ անողբ ու չթաղված. Այրեցեք մարմինս և դամբանություն սարքեք վրաս, ալեհեր ծովի ափին. Դամբանաթմբին կանգնեցրեք այն թին, որով կենթանությանը սորոք ակոսում էի ծովի ալիքները. Թող անցնող բոլոր ծովագնացներն իմանան, որ արժանավոր այր է թաղված այնտեղ»։ «Ամենը կկատարեմ, տարաբախտ», տխուր պատասխանեց Ոդիսևսը։ Մյուս տվերները մի կողմ վանեցին Էլպինորին։ Նրանց մեջ Ոդիսևսը ճանաչեց իր մոր, Անտիկլեայի պատկերը։ Երբ Հերոսը հեռանում էր Իթակեից, մայրը ողջ էր, առույգ, իսկ հիմա այստեղ էր, մեռյալների մեջ։ Ոդիսևսի սիրտը ճմլվեց, սակայն նա չհանդգնեց մորը ևս մոտ թողնել փոսին։ Նախ պետք է պատասխան ստանար գուշակ Տիրեսիասից։ Խոր վշտով Ոդիսևսը հեռացրեց խեղճ մորստվերը։ Մորստվերը օրորվեց ինչպես ճրակի լույսը քամուց և դժկամությամբ ետ քաշվեց։ Բայց ահա, հերոսի առջև հայտնվեց Տիրեսիասը։ Ոդիսևսը ճանաչեց նրան ձեռքի շողշողացող ոսկե գավազանից։ «Այդ դու ես փառապանց հերոս, խորամանկամիտ Ոդիսևս», ասաց Տիրեսիասը։ «Տարաբախտ, ի՞նչն է բերել քեզ այստեղ, մեռյալների տխուր կացարան. Միթե կանխագուշակություն ես սպասում ինձնից. Այդ դեպքում հեռացիր փոսից և իջեցրու սուրդ. Թող տուր, որ խմեմ արյունը, և ես կկարողանամ կանխագուշակել քո ճակատագիրը»։ Ոդիսևսը պատյանը դրեց իր արծաթագամ սուրը։ Տիրեսիասը խմեց զոհաբերական սև արյունը և հստակ ու բարձրաձայն ասաց. «Լսիր ինձ, արքա Ոդիսևս. երկարասասան Պոսեյդոնը խանգարում է քեզ հայրենիք վերադառնալ. Դու զայրացրել ես հզոր աստծուն, ուրացնելով նրա որդուն, Պոլիֆեմին. Նրա զայրույթը դեռ շատ աղետներ է բերելու քեզ. Սակայն Պոսեյդոնը չի կարող կործանել քեզ, քանի դեռ Զևսն ու Օլիմպոսի մյուս աստվածները բարյացկամ են քո նկատմամբ. Զգուշացիր աստվածների զայրույթից.
ծովում կատարած ձեր թափառումների ընթացքում ձեր նավը կհասցնեք ծաղկուն Տրինակրիա։ Այդ կղզում հնուց ի վեր իր պարարտ արջարներն ու երկարագեղմ խոյերն է արածեցնում ինքը, լուսաշող աստված Հելիոսը։ Նա, ով տեսնում է ամեն ինչ, լսում է ամեն ինչ և գիտե ամեն ինչ։ Չլինի, թե ձեռք բարձրացնեք Հելիոսի հոտի վրա։ Եթե մորթեք և ուտեք, թե կուզ մի արջար կամ խոյ, խորտակում եմ գուշակում քոնավին։ Ինքդ ողջ կմնաս, սակայն կկործնես բոլոր ուղեկիցներիդ և հայրենիք կվերադառնաս օտար նավով։ Եվ դժբախտություն կսպասի քեզ տանդ։ Հիշիր, որ պետք է շարժես զայրացած Պոսեյդոնի գութը։ Թող քո ալեպատ իթակեն, վերցրու նավի թին և թափարիր այնքան ժամանակ, մինչև որ հանդիպես մարդկանց, որոնք չգիտեն, թե ինչ բան է ծովը, չեն տեսել ոչ արագընթաց նավեր, ոչ էլ նավի երկար թիեր։ Հիշիր, եթե անծանոթ մարդ հանդիպի քեզ թին ուսիդ դրած գալիս և հարցնի օտարական, այդ ինչ բան է ստանում շողշողուն ուսիդ դրած, այդ ժամ կարող ես թին խրել հողի մեջ, քո թափառումները վերջացել են։ Այն ժամ տուն կվերադառնաս, և մահը վրա չի հասնի մշուշապատ ծովում։ Դու դանդաղ և խաղաղ կմոտենաս նրան, ջինչ ծերությամբ զարդարում։ «Թող կատարվի այն ամենը, ինչ նախատեսել են ինձ աստվածները», պատասխանեց Ոդիսևսը։ Եվ գուշակի ստվերը հեռացավ նրանից, անհետացավ մյուս ստվերների ամբոխում։ Այդ ժամանակ Ոդիսևսը թողեց, որ մոր ստվերը մոտենա փոսին։ Արյունը խմելուց հետո մայրը ճանաչեց որդուն, ծանր հոգոց հանելով հարցրեց. «Որդիս, ինչպես կարողացար ողջ-ողջ թափանցել այստեղ? Ասա ինձ, միթե Տրոյայից ուղիղ այստեղ եկար, միթե դեռ չես տեսել Իթակեն, չես տեսել հայրական տունը, ընտանիքդ»։ «Սիրելի մայր», պատասխանեց Ոդիսևսը, «Հադեսի թագավորությունում ես պետք է Տիրեսիաս Թեբեացուց հարցում անեի իմ ճակատագրի մասին։ Ոչ, ես տակավին չեմ տեսել մեր հայրենիքը. Անոթևան թափառում եմ այն ժամանակվանից ի վեր, ինչ մեծ արքա Ագամեմնոնի հետ նավեցի Իլիոն, կործանելու տրոյացիների. Սակայն ասա ինձ, ինչ անողոք ճակատագիր մահվան մատնեց քեզ? Երկարատև հիվանդությունը, թե թեթևասլաց նետով սպանող Արտեմիս դիցուհին անսպասելիորեն խոցեց? Պատմիր ինձ հորս, Լաերտի և Որդուս, Տելեմաքի մասին, երբ թողեցի նրան մանուկ էր, և մինչև հիմա ոչինչ չգիտեմ նրա մասին. Ժողովուրդը զոհված է համարում ինձ. Որևէ մեկին հանձնել է արդյոք արքայական տիտղոսս? Ինչ է անում կինս, Պենելոպեն? Սպասում է ինձ, թե արդեն ամուսնացել է տոհմիկ ակայացիներից մեկի հետ»։ «Պենելոպեն սպասում է քո վերադարձին», պատասխանեց մայրը։ Նա օրեր ու անքուն գիշերներ էր անցկացնում արցունքների և անձկության մեջ։ Իթակեցիները ևս դեռ ոչ ոքի թագավոր չեն ընտրել քո փոխարեն։ Նրանք տակավին հույս ունեն, որ կվերադառնաս։ Արքաներից իմաստագույնդ, Որդիս»։ Իսկ որդիդ, պատանի Տելեմաքը, դեռ չի այրացել, և իր մազապունջը չի նվիրաբերել Ապոլոնի, բայց շուտով նա կսկսի կառավարել տունդ որպես քո որդին և ժառանգորդը։ Հայրդ, Լաերտը, ապրում է քաղաքից դուրս իր այգու մեջ գտնվող փոքրիկ խրճիթում. Ձմռան անձրևային օրերին իր ստրուկների հետ քնում է հատակին, օջախի մոտ, իսկ ամռանը հանգստանում պարտեզում կամ խաղողի այգում, նախորդ տարվա տերևների կույտի վրա։ Նա սաստիկ տխրում է և արտասվում է, մտածելով իր անմխիթար ծերության և իհարկե քո մասին։ «Այդպես էլ ես հասա մահվան դուրը,
ինձ չկործանեց Արտեմիսի թեթևասլաց նետը, և ոչ էլ հիվանդությունը աստիճանաբար քայքայեց մարմինս։ Ոչ, սիրելի որդի, քո պայծառ բանականության, բարյացկան բնավորության, քո հանդեպ ունեցած կարոտը խլեց կյանքս։ Ինչպիսի կսկից, ես նույնիսկ չեմ կարող գրկել քեզ հրաժեշտի պահին։ Թաղման կրակի անողոք ուժը ոչնչացրեց իմ մկաններն ու ոսկորները, նաև ամուր ջլերս։ Սիրելի որդի, վերադարձիր բերկրալի երկիր և հիշիր այն ամենը, ինչ պատմեցի քեզ։ Անտիկլեան տխուր նայեց որդուն և հեռացավ փոսից։ Հանկարծ Ոդիսևսը տեսավ, որ հանդարտ քայլերով իրեն է մոտենում վեհաշուկ մի ստվեր։ Նա ճանաչեց աքայացիների առաջնորդ Ագամեմնոն Աթրիդին։ Արքայի ետևից գալիս էին իր զինակիցները, միկենացի զինվորները։ Ոդիսևսը ճանաչեց նրանց բոլորին։ Նա նրանց հրաժեշտ էր տվել Տրովադայի ափերին, երբ հեռանում էին կործանված Իլիոնից։ Ուզված Ոդիսևսը իջեցրեց սուրը իր մարտական ընկերոջ ստվերի առաջ։ Արյուն խմելուց հետո Ագամեմնոնը ճանաչեց Ոդիսևսին։ Նա ծանը շունչ քաշեց և փորձեց գրկել ընկերոջը։ Իզուր, ձեռքերը չենթարկվեցին։ Նրանցում չկար այլևս այն ուժը, որ մի ժամանակ կենսունակություն էր հաղորդում նրա զորեղ մարմնին։ Դառնագին հուզմունքով Ոդիսևսը դիմեց մեռած ընկերոջը։ Ժողովրդի առաջնորդ, Աթրիդ, տիրակալ Ագամեմնոն, այդ դու ես արդյոք, ով կործանեց քեզ։ Գուցե ծովը փոթորկող Պոսեյդոնը փշուր-փշուր արեց նավդ, թե թշնամին նիզակով խոցեց ճակատամարտում։ Ոչ, վեհանձն Ոդիսևս, պատասխանեց Ագամեմնոնը, ոչ իմ նավը Պոսեյդոնը փշրեց։ Ոչ, վեհանձն Ոդիսևս, պատասխանեց Ագամեմնոնը, ոչ իմ նավը Պոսեյդոնը չփշրեց ու չսպանեց ինձ ազնիվ հակառակորդը ճակատամարտում։ Գիտցիր իմ ողպալի ճակատագիրը, մինչ ես կռվում էի Տրոյայի պարիսպների տակ, իմ ազգական Էգիսթոսը որոշեց գրավել իշխանությունը Միկենեում։ Նրան օգնում էր չարագործ կինս, Կլիթեմնեստրան։ Նրանք պայմանավորվել էին սպանել ինձ, երբ վերադառնամ Տրովադայի մարտի դաշտից։ Եվ ահա, աքայական բանակը վերադարձավ Միկենե։ Ես բերեցի 100 ավար, բազմաթիվ անասուններ և ստրուկներ։ Նրանց մեջ էր գուշակուհի Կասանդրան, Պրիամոսի իմաստուն դուստրը։ Նա ինձ բաժին ընկավ ավարը բաժանելիս։ Կասանդրան նախազգուշացրեց ինձ դավաճանության մասին, սակայն դժբախտս չլսեցի նրան։ Ի պատիվ վերադարձիս կինս ուրախ խնջույք էր սարքել։ Երբ բոլորս նստեցինք առած սեղանների շուրջը առանց սաղավարտների և զրահի, և թունդ գինին մթագնեց մեր միտքը, Էգիսթոսը իր համախոհների հետ ուխտադրուժորեն հարցակվեց մեզ վրա։ Ինձ և բոլոր ընկերներիս մահացու խոցեցին, խոցեցին դավաճանների նիզակները։ Վերջին բանը, որ լսեցի, Կասանդրայի բարձրաձայն աղաղակներ էին։ Կինս իր ձեռքով նրա կուրծքը մխրճեց սուր դանակը։ Ես առնաշաղախ պարկել էի հատակին, սակայն դեռ փորձում էի ձեռքը սրին հասցնել։ Զուր, ուժերս արդեն լքել էին ինձ։ Իսկ Կլիթեմնեստրան անտարբերությամբ շրջվեց ու հեռացավ։ Ո, երջանիկ Ոդիսևս, քեզ մահ չի սպառնում հարազատ տանը, քո Պենելոպեն հավատարիմ է և ողջամիտ։ Դու կվերադառնաս և կրծքիդ կսեղմես որդուդ, իսկ ինձ դաժան կինս չթողեց նույնիսկ վայելել սիրելի որդուս Օրեստեսի տեսքը։ Ոդիսևսը թախիծով լսեց Ագամեմնոնին վիճակված օրհասի պատմությունը։ Հանկարծ ստվերների ամբոխը ետ քաշվեց,
եւ Ոդիսևսի արչեւ հայտնվեց արքայական բոլոր հերոսներից առաջինի, Աքիլեսի վիթխարի ուրվականը։ Նրա կողքին անաղմուկ թրթռում էր նրա հավատարիմ բարեկամ Պանտրոկլեսի ստվերը։ Պանտրոկլեսը ևս սպանվել էր Տրոյայի պարիսպների տակ։ Նա Աքիլեսից առաջ էր իջել Հադեսի կացարան։ Բայց այստեղ էլ, հավերժական խավարի մեջ, Աքիլեսը փնտրեց գտավ իր սիրելի ընկերոջը։ Աքիլեսը դառը հառաչանքով դիմեց Ոդիսևսին։ «Ինչու ես եկել այստեղ, վեհանձն Ոդիսևս? Ինչպես կարողացար հանդուգն դու թափանցել այստեղ Հադեսի սահմանները? Այստեղ օթևանում են միայն զգացողությունից եւ բանականությունից զուրկ թաղցալի ստվերները. Ինչ ես փնտրում այստեղ»։ Ոդիսևսը պատասխանեց. «Բազում փորձանքներ եմ կրել այն պահից ի վեր, ինչ նավարկեցի Տրոյայից. ինձ վիճակվեց լինել եւ այստեղ, Հադեսի նախամուտքի մոտ. Սակայն դու, Աքիլես, առաջինն էիր բոլոր կենթանի մարդկանց մեջ, որ մենք մեծարում էինք քեզ որպես անմահ աստված. Հավանաբար դու այստեղ թակավորում ես մեռյալների վրա. Միթե տրտնջում ես մահվանից, աստվածակերպ Աքիլես»։ Սակայն Աքիլեսը թախիծով պատասխանեց. «Մի աշխատիր մխիթ արել ինձ, Ոդիսևս. ավելի լավ է օրավարձում մշակ լինել աղքատ մի հողագործի մոտ և ծանր աշխատանքով հաց վաստակել, քան այստեղ մեռած թագավորությունում թագավորություն անել անզգա մեռյալների վրա»։ Սակայն ուրախացրու ինձ, լուր հաղորդելով որդուս մասին, վեհանձն Ոդիսևս, նա քեզ հետ միասին կռվեց արդյոք Տրոյայի պարիսպների տակ, այնտեղ նա աստվածների սերունդներին վայել հերոսություն ցուցաբերեց, կպատմեմ այն ամենը, ինչ գիտեմ քո սիրեցյալ որդու, Նեոպտոլեմոսի մասին»,  պատասխանեց Ոդիսևսը։ «Քո անժամանակ վախճանից հետո նա եկավ մեզ մոտ, աքայական ճամբար, և հարգանք էր վայելում բոլորի կողմից. զինվորական խորհուրդների ժամանակ մենք լսում էինք նրա ողջամիտ խոսքերը, թեև նա ամենից երիտասարդն էր մեր մեջ. Ճակատամարտի դաշտում միշտ մեզ հետ էր և իր սուր նետերով խոցում էր տրոյացիներին. Նա կռվում էր կողքիս այրվող Տրոյայի փողոցներում, իսկ երբ անպարտելի քաղաքի ավերակների մոտ բաժանում էինք հարուստ ավարը, նա բավական մեծ բաժին ստացավ և փառքով վերադարձավ հայրենիք»։ Որդու փառքը հրճվանք պատճառեց մեծն Աքիլեսին։ Նա լքեց Ոդիսևսին և հպարտորեն խոշոր քայլերով հեռացավ Ասփոդելոսների հարթ մարգագետնով։ Սակայն այդ պահին փոսի մոտ թռան եկան անթիվ անհամար ուրիշ ստվերներ և սոսկալի աղաղակ բարձրացրին։ Ոդիսևսի սիրտը ճմլվեց։ Միթե Պերսեփոնեն ուզում է Հադեսի սարսափելի հրեշներին էլ ուղարկի հանդուգն մահկանացուի դեմ։ Սրով վանելով ստվերներին, հերոսը ետ-ետ քաշվեց փոսից, հետո որքան ուժ ուներ վազեց ավազոտ հարթավայրով և հեռացավ։ Վայրի աղաղակները լսվում էին նրա ետևից, հետս հետը դրանք մարեցին։ Ահա երևացին սև բարդիները, լսվեց օվկյանոսի աղմուկը։ Ափի մոտ օրորվում էր սև կող նավը։ Իթակեցիները թիերի մոտ նստած սպասում էին իրենց առաջնորդին։ Ոդիսևսը բարձրացավ նավ։ Նա հրամայեց ընկերներին անմիջապես բարձրացնել խարսխաքարը և հեռանալ ափից։ Նավը հեռացավ ափից և հանդարտ լողաց, լքելով հավերժական խավարի երկիրը։ Նավը սուրաց դեպի ցերեկվա և բերկրալի կյանքի շրջանը։